ես կարող եմ Սարգսյան սոցիոլոգ չունեմ ոչ մի բան, չնայած երեք որոշեցի, որ նախաձեռնություն ենք ոնց որ սկսել պայմանականորեն, որը կոչվում է միջանցկացություն եմ։ Ես հիմա ինչի համար եմ դա ասում, այս Փափուկ խաղալիքների դարաշրջանը վերջացել է ժողովուրդը, այս հայտարարությունը հրաշալի է, շնորհակալություն եմ հայտնում նրանց, ովքեր սա գրել են, բայց ինձ թվում է Հայաստանի և հայոց ժողովրդավարական ուժերը այս հայտարարության մեջ առնվազն մի պարբերություն ունեն ավելացնելու, որ խստորեն դատապարտելով մեր դաշնակցի խայտառակ հարձակումը Ուկրաինայի վրա և այնտեղ գործած ցեղասպանական գործողությունները, այսինքն պարտադիր պետք է լինի, որ մենք ժողովրդավարական ուժերը, քաղաքացիական հասարակությունը դատապարտում ա դա, որովհետև իրականում ուզում եք ձեզ գաղտնիք բացեմ, Նենսի Փելոսիին Հայաստան հրավիրել է ուկրաինական զինված ուժերը, որոնք երեք օրում չեն հանձնել Կիևը, մտքներով չանցնի, որ այդ մենք ենք տենց Փափուկ լավ գեղեցիկ, որ մեր համար են գալի, այն որ Կիևը երեք օրում չեն վերցրել, դրա համար է հիմա այս պայքարը գնում, այսինքն արևմուտքը իրանց վերլուծական կենտրոններով հասկացավ, որ իրանց պատկերացումները նախկին ԽՍՀՄ-ի մասին սխալ են, դրանից հետո է քաղաքականությունը փոխվել, սա մեկ։ Երկրորդը, լիովին համաձայն եմ Սփյուռքին ներգրավելու մեջ, ստեղ Սփյուռքի մասին խոսք չկա, մեր ուժը մեր Սփյուռքն է, այս 29,000 քառակուսի կիլոմետրի վրա ապրողներս չենք, մեր Սփյուռքն է, և ստեղ պետք է լինի կոչ դիմում խնդրանք Սփյուռքին, որպեսզի երեք մեր զինծառայողներից կին զինծառայողներին, ում բռնա բարել են, ձեռքերը ոտքերը կտրել են, մերկ նկարել են, մարմինների վրա էլ գրել են «Յաշմա», այդ նկարները ոչ մի հատ տեղական ինքնակառավարման մարմնի Մարսելում, Լիոնում, նույնիսկ Ստամբուլում ոչ մի պատգամավոր պետքա չլինի, ով որ չի ստացել այդ նկարը, հասկանում եք, հերիքա ժողովուրդ, լիովին համամիտեմ պարոն Խզմալյանի հետ, այս խոսակցությունը պետք է լիներ 13 թվականին, այն ժամանակ չեն կարել, ինչքան կարելի է, ես ասեմ ավելին, ես ստեղ նստած 3 րոպե մեկ ստանում եմ մեսիջներ, գիտեք մեսիջները, այն մնացածը որ հանեմ, կարճան երբ ենք դուս գալի փողոց, այսինքն սա հրաշալի է այս ժողովրդավարական ուժերը, մենք ժողովրդավարությունը ցավոք սրտի խառնում ենք բան թեզիների հետ, մենք բան չենք ոնց ա վակուումի մեջ գնդաձև ձի, որ անկախ ամեն ինչից շարժվենք, չկա տենց բան, վերջացրեք ես անիմաստ խոսակցությունները, խոսքը գնում է նրա մասին, որ Հայաստանի Հանրապետության անվտանգությունը երկու ճանապարհով է, կառավարությունը ելնելով նրանից, որ պատրաստ չի, չի կարողանում, ունի պայմանավորվածություններ, հնարավոր չի, եկեք ճիշտն ասենք, դավաճաններն ու ռուսների գործակալները այնքան են, որ ունակ չեն իրանք ուղղակի դրանց դեմ սաբոտաժի ենթարկվի, եթե ես ձեզ վստահեցնեմ, եթե հիմա Փաշինյանը ստորագրի հապկից դուրս գալը, կարող է կաբինետից չհասցնի դուրս գա, ասեն ինֆարկտը խփեց մնաց, այսինքն խնդիրը հետևյալն է, ուզում եք ասեմ այն բառը, որից բոլորդ վախենում եք, Մայդան, ուղղակի հավաքվում ենք, ասում ենք մենք աջակցում ենք Հայաստանի Հանրապետության կառավարությանը հապկից դուրս գալու, տղեկին, որոնք ինձ առաջի օրվանից գիշերով սկսեցին ուղարկել մեսիջներ, իջնելու ենք մի հերթապողով քաղաքով, որ միտինգ անում կառավարության դեմ, փռելու ենք ու հետ վերադառնանք սահման, տղեկին ասում ենք, որ մենք ձեզ ենք աջակցում ու կառավարության այն մասին, որը որ չի պատրաստվում Հայաստանից հանձնելու, այսինքն երեք կետ եմ առաջարկում ավելացնել, բովանդակությունը ոչ ուզում եք, դատապարտում ենք Ուկրաինայի դեմ ագրեսիան, հայտարարում ենք Ուկրաինայի ժողովրդի հետ մեր միասնությունը ագրեսորի դեմ պայքարելու, կոչ ենք անում, կոչ դիմում խնդրանք Սփյուռքին միանալ և աջակցել տեղեկատվական պատերազմին, ոչ թե այն առումով, որ լավ դե եկեք մի հատ
անկան, հա, կամ ընդեղի չգիտեմ ինչ որ մի հատ կուսակցության գրասենյակ կամ մի պատգամավորի, չէ, կոնկրետ սփյուռքում առանց կազմակերպելու, կազմակերպվածությունը ցանցային ստեղծում ենք մի հատ ռեսուրս, որտեղ բոլոր այդ բաները լինում են, իրանք այդ նյութերը պարկաստու ադրբեջանցինք եկան անասուն են, դա դնում են Telegram-ներում, դաունլոդ եք անում, ունեք ինչ որ միտեղ ընկեր, բարեկամ, դասընկեր, ծանոթ, կոլեգա, ուղարկում եք, ասում եք, շատ եմ խնդրում քո սախ պատգամավորներին, թերթերին, մոտակա 24 ժամվա ընթացքում թերթ պտի չմնա, թերթ, բլոգեր, որը չստանա այդ բռնաբարված ու մորթած աղջկեքի նկարները, համապատասխան տեքստերով, հասկանում եք, սենց է, ատենց են կրում պատերազմը, ատենց, էսում ապեք, ես խոսացինք, և կառավարության աջակցությունը հապկից դուրս գալու հարցում, այսինքն մենք աջակցում ենք կառավարությունը, Հայաստանի սուվերեն տարածքը և սահմանը։ Մնացածը պատրաստվում է դուրս գա, որ մենք էլ աջակցենք։ Չէ, այդ դիվանագիտությունը տեղը, մենք իրան աջակցում ենք հապկից դուրս գալու, ես ասեմ, ուժ դու լսի կուլա, եթե դուրս չես գալիս, ուրեմն աջակցություն չունես, մենք աջակցում ենք մենակը տեղ, և երրորդ, և վերջի առաջարկը, ամբողջովին միանում եմ բանում, վաղը, մենակ ես առաջարկում եմ ժամը ստեղ ֆիքսել, եթե պայմանավորում ենք ժամի մասին, պայմանավորում ենք, չէ, ես թողում եմ իմ հայեցողության, ես մարդկանց հանում եմ փողոց, վերջ, շնորհակալություն։ Մի դիտարկում ուղղակի հայտարարության տեքստի բովանդակության վերաբերյալ, Ուկրաինայի վերաբերյալ դրույթները և դատապարտումը տարօրինակ կլինի, եթե մենք դրան չավելացնենք նաև ուրեմն Ադրբեջանին դատապարտել ագրեսիա համար։ Իհարկե, իհարկե, իհարկե։ Բայց այս տեքստի իմաստը ուրիշ էր, վերնագիրն էլ էր ուրիշ, ԶՈՒ-ն Հայաստանի դիրքավորումը արևմուտք, թե Ռուսաստան և Հայաստանի դիրքավորումը, դրանա վերաբերում և նվիրված այս հավաքը, հա, ուղղակի ես դեմ չեմ, եթե որոշեք, որ ընդլայնում ենք թե վերնագիրը, թե ուրեմն թեմատիկան, մի գուցե, բայց մի քիչ այլտեղ կարող հայտնվենք ուղղակի։ Ես դեմ չեմ, որ զուգահեռ երկրորդ նաև հայտարարությունը տարածվի կոնկրետ ուկրաինական կոնֆլիկտի վերաբերյալ, որ մեկը մյուսին չխառնենք։ Պարոն Խուզեն, խնդիրը ոչ թե ուկրաինական կոնֆլիկտի վերաբերյալ, այլ խնդիրը նրանում է, որ մեր Հայաստանում հիմա տեղի ունեցողը, անկախ նրանից, ոնց եք դուք դրան վերաբերվում, ես 7 ամիսա իրականում ապրում եմ ուկրաինական տեղեկատվական դաշտում, կարող եմ ասել, երեք Ազով գնդի փոխհրամանատարը բերան ասեց, դուք Ուկրաինայի ճակատ եք, որ Սյունիքի ու Գեղարքունիքի վրա հարձակվել են, այդ նույնն է, ոնց որ հարձակվել են մեզ վրա, մենք դրա համար եմ ասում, սա ակվարիում չի, կարող է ինչ-որ մեկը Հայաստանը մտածում, որ ինքը ակվարիումի ձուկ է ու աշխարը և ինքը տարբեր ռեժիմներով են ապրում, իր ամոթ կարալի լինի տաք, չնայած դուրսը ցուրտ է, ոչ, մենք փոխկապակցված ենք, Ռուսաստանի անկումը այս տարածաշրջանում, այն որ ասենք չգիտեմ Ալիևը կամ Ղրղստանի նախագահն կարան ստիպեն, որ Արնետային բունկերը իրանց 20 րոպե սպասի, չնայած մինչև այդ ասենք թակուին ու հռոմի պապն էին երկու ժամով սպասում Պուտինին, այդ նրա պատճառով է, որտեղ Իզումի ու Կուպյանսկի տակ առաջի գվարդիական բանակը Տամանսկի և Կանտիմիրսկի դիվիզիաներից թողել են, սարքել են Տափաստանի նավան։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան։